Բողոքի կոչ Թուրքիայի ժխտողական քաղաքականության դեմ ուղերձ միջազգային հանրությանը ճանաչելու 20-րդ դարասկզբի մեծագույն ոչռագործությունը։ Ապրիլի 24-ի հայկական օրակարգն է, ցեղասպանությունների կրկնությունն անընդունելի է։ Հայաստանի Հանրապետության բարձրագույն ղեկավարությունն է ծիծեռնակաբերդի հուշահամալիրում, հարգանքի Թուրքիան մատուցում հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին, ծաղիկներ խոնարում 1.5 միլիոն զոհերի հիշատակը հավերժացնող անմար կրակի մոտ։ Ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ կատարվում է հայոց ցեղասպանության սուրբ նահատակների բարեխոսական կարգ։ Բարձրագույն ղեկավարության օրակարգում այցելություններ նաև ցեղասպանության թանգարան ինստիտուտ ներկայացված է հայոց ցեղասպանության 150-ամյա վկաները, կոմիտաս վարդապետ և Հովհաննես Թումանյան խորագրով ցուցադրությունը։ Նպատակը մեծ եղեռնի պատմության հետ վերջիններիս ունեցած առնչությունների հանրահռչակումն է։ Հայոց ցեղասպանությունը քաղաքակիրթ մարդկության դեմ ուղղված ծանր հանցագործություն է։ Հերթական անգամ այս մասին հիշեցնում են ծիծեռնակաբերդի բարձունքում։ Ժխտողականության դեմ պայքարը Հայաստանի համար մնում է արտաքին քաղաքականության գերակայություններից մեկը։ Ցավոք, այն արձագանքը, որը գալիս է պաշտոնական Անկարայից, ոչ միայն հուսադրող չէ, այլև քննադատության է արժանի, նշում է արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը։ Ուղղակի չի տեղավորվում, թե որքանով անհնար է, որքանով այդ քայլը անել առերեսվելու պատմության հետ, այդ համարձակություն ունենալ, այդ մարդկության հանդեպ այդ պատասխանատվությունը ունենալ, որքանով է դա խոչընդոտ իշխանությունների համար, դա ամենամեծ խնդիրն է։ Համոզված եմ, որ այս ճանապարհով մենք հասնելու ենք տեղ և հասնելու ենք մեր ժողովրդի, մեր ժողովրդի զավակների իրավունքների վերականգնմանը, ինչև իրավունքի խախտում եղածդրության վերականգնմանը։ Միգուցե այլ բան պիտի անել։ Թուրքական հասարակությանը այս ամբողջ ասուդարձն է, որպեսզի իրենք առերեսվեն իրենց իսկ պատմության հետ, հասկանան այդ ամբողջը, իրենց ուժ գտնել։ Մի կողմից հայ ժողովուրդը իր մեջ ուժ գտնելու ներելու, մյուս կողմից թուրք ժողովուրդը ուժ գտնելու, ապաշխարելու, հասկանալու իր թույլ տված պատմական սխալները։ Հետաքրքիր Հայաստան ունենանք և կարծում եմ, թե պահանջատիրության, թե հետագա ճանաչման հետ կապված, դա ամենակարճ և ամենաճիշտ ճանապարհն է։ Կարծում եմ, բոլոր քայլերը, որոնք պետք է իրականացվեն և որոնց մասին մենք կարող ենք հիմա խոսել, արտացոլված են կառավարության ծրագրում և այդ բոլոր քայլերը պետք է իմպլեմենտացվեն։ Հիմա էլ այդ աշխատանքները շարունակվում են, թե ինչպես իսկ ճանապարհներով կարելի է ցեղասպանության իրավական ասպեկտները բարձրացնել և գնահատելով նաև իրավիճակը, հնարավորությունները, հեռանկարները, ինչ ուղղությամբ կարելի է ինչպեսի հարցադրումներ կատարել։ Այլևս ապրիլի 24-ը մեր ժողովրդի, մեր հանրության համար միայն մեր անմեղ զոհերի հիշատակման կամ հիշողության օր չէ, սա նաև մեր պայքարի, մեր ոգու, մեր մշտապես զգոն լինելու և մշտապես պատրաստ լինելու մեր պետական, մեր ազգային շահերը լիարժեք պաշտպանելու և դրանց տերը լինելու։ Հայոց ցեղասպանության ճանաչումը բոլոր երկրների խնդիրն է, չկա մի պետություն, որը պետք է զերծ մնա այդ գործընթացից։ Պետք է հանդեսանք պահանջատիրական դիրքերից, իսկ Թուրքիայի հետ չեն կարող լինել հարաբերություններ, որոնք կպարունակեն նախապայմանների տրամաբանություն։ Հայոց պատմության ամենաողբերգական էջերից մեկն է, բայց այստեղից մենք պետք է դասեր քաղենք, և ըստ իս ամենակարևոր դասը, որ մենք պետք է քաղենք, այն է, որ մենք պետք է միշտ լինենք ուժեղ և մեր հույսը դնենք միայն մեր վրա։ Գիտեք, 100 տարի անցած ենք, չի պետք է ցիկենք, այս հարցը ուրիշ լուծում չունի, մինչև Թուրքիան ընդունի։ Տարբեր ճամփաներ կան, որպեսզի ընդունի այն ժողովուրդներ, որ սկացած են իրենց վրա այս ճնշումը, 3-4-5 սերունդ վերջ պետք է անկիստանանք, ուրեմն բայկար։ Մեր պատրաստակամությունը առանձնախապայմանների հարաբերությունների վերսկսումը չաշխատեց և հիմա միգուցե էլի կարող ենք ասել առանձնախապայմանների պատրաստ ենք ցանկացած խոսակցություն վերսկսելու, բայց դա չի կարող ծառայել միայն թուրքական կողմին, այսինքն եթե հայկական կողմը այդտեղ հստակ շահեր չի ետապնդում, դա դառնում է ուղղակի
անիմաստ խոսակցություն։ Պետք է հասնել այն բանին, որ ոչ միայն պետությունները լիարժեքորեն ճանաչեն ցեղասպանությունը, նաև հատուցման օրակարգը ձևավորել։ Սա է լինելու, կարծում եմ, առաջիկա անելիքները։ Շատ կարևոր է, որ այն դատապարտվի քաղաքակիրթ աշխարհի կողմից, որպեսզի նաև եւ ունենա կանխարգելիչ նշանակություն եւ նաեւ ստապության, նաեւ խորհրդանշական, այսպես կոչը լինի։ Մենք պետք է միշտ համախմբված լինենք, կարողանանք ազգովի համախմբենք մեր պետության, մեր իշխանության, մեր պետականության շուրջ, որ ընթացքում հետագայում նման կարգի բաներ չկրկնվի աշխարհում ոչ միայն հայ ազգի նկատմամբ, եւ մենք միշտ պետք է կարողանանք հետևողական լինենք, որպեսզի ճանաչեն ամբողջ աշխարհը Թուրքիայից բռնած ցեղասպանությունը։ Երբևիցե կենացներով պատմական արդարության չեն հասնում, երբևիցե հայոյելով պատմական արդարության չեն հասնում, եւ մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներս, նոր Հայաստանի իշխանությունները բոլորս մի բան պետք է հասկանանք, որ պատասխանը ավելի քան 100 տարի առաջ այն ինչ որ եղավ, դրա պատասխանը ուժեղ Հայաստան ունենալն է։ Միացյալ Նահանգները այս պատմական դեպքերը պատմական իրողությունը չի ժխտում այն, ինչ տեղի է ունեցել 1915 թվականին, 20-րդ դարի խոշորագույն վայրագություններից մեկն է։ Մեզ շարունակում է ոգևորել այն տոկունությունը, որ մենք տեսնում ենք հայ ժողովրդի մոտ։ Միացյալ Նահանգները երախտապարտ է բոլոր այն ամերիկահայերին, ովքեր մեծ ներդրում են ունեցել Միացյալ Նահանգների կյանքում։ Անմար կրակին մոտենալիս զգացի, որ հայրս այսօր մեզ հետ է, ճիշտ այնպես, ինչպես մյուս բոլոր այն մարդիկ, ովքեր եկել են հարգելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Ես այստեղ եմ եկել իմ ամբողջ ընտանիքի անունից, կոչ եմ անում բոլորին գալ եւ լինել այստեղ ոչ միայն ցեղասպանության օրը, կոչ եմ անում Հայաստանում սկիզբ դնել նոր նախագծերի, օգնել դարձնելու երկիրն ավելի բարգավաճ։ Ոգու առողջություն, ոգու կամքի, ուրեմն Աստվածատուր ուժ եւ կարողանալ դիմադրել, պետք է դիմադրել մինչեւ մի օր թուրք բառը մեզ համար ածական բառ լինելուց դառնա գոյական։ Գիտենք ցեղասպանության գինը, պարտավոր ենք հետևողականորեն աշխատել արդարությունը վերականգնելու համար։ Ծիծեռնակաբերդի բարձունք այցելողների համար միանշանակ է, անպատժելիությունը չի կարող ընդունելի լինել։ Հասմիկ Օհանյան, Այդա Կարապետյան, Արթուր Մուտեղյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։